We all deserve the truth. Davon, այսօր մենք ծախսել ենք 417 տարմաս, մի զվուկ էի չսնեմ։ Ուրեմն, որոշել էի պահե, բայց ես թազը Սաբիծյան որ եկավ, ըհն ես երկու օր անց վերցրեցի, միջև էդ ես արդեն ես միջ Սաբիծյան վերցրեցի այս կոմնատեքի, ես որ եթե այսօր սթրիմ կարողանամ մտնեմ, եթե ի վիճակ լինեմ, կխաղանք կոմնատանը կամ էլ ձեր համար միա թույն վիդեոներ, որ ժողում այդ Սաբիծյան գնաս կորավ, այսօր դե ինչպես հիշում եք մենք ալմազ վերցրեցի, ավելի շուտ ես, ստեղծ են բանը, որ վերցրեցի, հասար վանչերը, որ վեկալա, այդ բանի վրա ծախսեցի, թազա եկացեց, հեսա մտնենք մի անգամից հելնեմ ու ցույց տամ ձեզ, որտե որ ժողում ես, թե չկա։ Հան ժող ջան, մտանք նորից, ստեղ ուրեմն վերցնում ես ավեկալնենք, այս Սաբիծյան, եթե կարենամ սրա գլավնի վերցնեմ, լավ կլինի, միանդ գունե սակի մեջ գլավնի կունենանք, էլի լավա, 12 հատ արդեն ունեմ, կամ եթե մաքսիմում չստացվի, բան կվերցնենք Նյուվերքյան, իսկ սրա սինում բան չկա, բայց դե որ ստացվի, մարդես կվերցնենք այդ էմոցիան 35-ը, գնաց, վախ, սասի կորավ, դուք էլ կարաք վրցնեք, որտև եթե ինձ 44-ից 12-ը տվեց, լավ է ինձ թվում, ուրեմն գնաց 89 ալմազով, պրապոսից անիմացի, մի անգամից եթե 50 տա, ես էլ լավ կլինի, այսօր, չէ, գնաց, 89 ալմազ, գնա, գնա, սրա վրա տող, Propusiți animații gonar gona mi-a tisum turarai. Cara sunt mec, ha, din atât sunt în noves. Propusiți animații. Normal, bani ce tu veți. Articul menc, caro, în fasta, chel. Ce în caro, sunt în anchi, sunt în ce în caro, sunt în abor, electrosmerci. Mă să vă viz de nem, caro, în averți, ne mergi, Georgian. Եթի 100%, ինչև 26 հոկտեմբերի, որ շատ բան անենք, կարողը վերցնենք, եկեք 19-19 ալմազներով վերցախսենք, ուրեմն, տենենք իշկ կտա, գոնը մի հատ 50, մեկի վրա կանգի, ըհն 5 հատ լավա, մի հատ էլ 19 ալմազ, 2 հատ լը կարնի, չէ, մի հատ արդեն կարնենք, 7-ը տվեց, մի հատ 8, ես քու, 53 հատ ունենք արդեն, ընդհանրապես 5 2 հատ տվեց, յո 55 հատ կլոր թիվ ունենք, ստես մաքսիմում կարող ենք շատ, իսկ թվում է որ սրանք իշխոր նորմալ շորեր կլինեն, հա, էսի լեգենդարն է դրանց, սրանք յութուբերն են վիդեո գցում են, ասում են իբր բան պետք գա ինկուբատոր, բայց ոչ շոկինգ սենց եկավ, չգիտեմ ինչ վերցնեմ, ժողովուրդ ջան, կարող է էսի վերցնենք, մնաց ընդհանրը 45 հատ, որ կան հոր ամազոն ես թումա եսի կնգնի, կվերցնենք ես մեծ նաբորը, չգիտեմ է, մեկ նաբորը նայք ես եվել, կսպասեմ յութուբերների վիդյոին, յութուբերներից օրինակ բանի վիդյոին, ինքը լավնա, դարը դա ինքը, որը, ոչ ում կվերցնի ինքը, մենք կջոգեմ արդեն ես, գոնե էտ միատիկ չարի, որիչ են գոնե շոր տուր, միշտ ես վերջես մենը տեսնեց, որ մի հատ տար գոնե սիմը ֆոնը վերջնեի, մնաց 3 օր, ալմազնի էտ ինչ կար, հապաս, հսակը մյասնը, այս գիտի ես լուտբոքսները վաբշը չի էլ տալում, Ой, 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 ой,
Veți, veți, tăveți, veți, animație ce tăveți. Artă nu ne mercat nasic de două stol, că mătne forța ar când este două. Sunt și-a ca humară. Și uron de anul, este și uron magazin, este în zavel. Nu a avut liba mea, este. Forța ar când, forța ar când. Lav tactică, să stătești în jos, să vezi ecranul spune, o să pari gândat. Mătăm ec forța ar când. Ինչի մատրում են հանինելը Չորի տարձեն ինձ կտեսնելի զեքրան սկսավ կախըլ Ահա էլ պտի մտնենք արա Նոր պրծանք զումով դասում Հավերի վրան նայք ինչ ախոսում Սև աղարը, սիտ ավելի սիրին է Այդ գրեք մոմերում, որ անիմացիան Այդ անիմացիան, որ սերքի Zazim oğlum ara. Oh no. Oy, sinuna, like sıra hamar. Fonda dur sekav. Մտնենք ստեպ ես պլատնա պապետքով կաղա մարդես, մես լավություն արսենց, չեմ ավատում 99 տոքոսով չի տա, բայց դեն մի տոքոս տար կինչտիվ չի, սենց ասոց, ախ, դուվի, ախ, սասպտվեց, արդեն մոտը սկսում եմ, նենք ես էլ բացենք, Ես որ լավ բաներ է հելում Ենակ եմ ասեմ լավ շել լավ լավ Եվում հասկանամ, այդ նաբորը ինչ լավ է, ինչ սետ կանանք հավակենք արմիրով, որ ջոգ եմ արնեմ, թե չէ։ Մետ եմ ուզում ասկան, որպես կարմիս մինով իմ մտ սետ շատ է կարում հատվի։ Մանավ որ այդի աղջկա վրա էլ է հատվում, որ